տաղանդավոր, մարդն ամեն ինչում է տաղանդավոր։ Շուշան Վարդանյանին այսպես են բնորոշում ճանաչողները։ Մասնագիտությամբ տնտեսագետ է, հոգով ու աշխարհ հայացքով արվեստագետ։ Ուրիշի հորինածն ու բացահայտածը նրան քիչ է հետաքրքրում, մշտապես ձգտում է նորարարության։ Այսպես օրինակ, գոյություն ունի գրաֆիկա երևույթը, այն արդեն վաղուց տրամադրություն է ստեղծում Երևանյան փողոցներում։ Շուշանը սակայն մտքին դրեց այդ պոզիտիվ ելևէջներն իր տուն բերել, սկսեց նկարել իրենց տան պատերին, նկարում էր նաև թղթի վրա, բայց նա սովորության համաձայն փորձեց ինքնատիպ գտնվել, պատկերազարդել նկարածը ոչ ավելի, ոչ պակաս ձվի կեղևներով։ Արդեն երկար ժամանակ է այս ընտանիքի ճաշացանկում օգտագործված, և ոչ մի ձվի կեղև տունը չի լիքել։ Նկարել սկսել եմ վաղուց, հետագայում այդ ամենում որոշակի փոփոխություն մտցնելու համար որոշեցի, որ ինչու ոչ, կարելի է նաև այդ նկարների վրա հավաքել որոշ անպետք կոպիտ, ասեցա, անպետք իրերով, առաջացավ այն միտքը, որ դա կարելի անել նաև ձվի կճեպներով կամ օրինակ հուլունքներով։ Օրինակ այս նկարի մասին փոքր խոսենք։ Այստեղ նախև առաջ թղթի վրա նկարել եմ պատկերները, այնուհետև ձվի կճեպները ներկելուց հետո փորձել եմ հավաքել պատկերը։ Այս նկարը տևել է մոտավորապես 1 ամիս, քանի որ պետք էր ամեն պատկերը ստանալուց հետո պետք էր, որպեսզի այդ ձվի կճեպը չորանար, նկարը շարունակելու համար։ Շուշանի արվեստը սիրառատ է, ջերմ ու լավատես։ Նրա աշխատանքները մասնավորապես տարբեր հաստատությունների պատերին արված գրաֆիկական այս աշխատանքները փոխում են մարդկանց տրամադրությունը։ Դրանք կարծես լուսավորում են միջավայրը, ստիպում ժպտալ, երևակայել։ Շուշան իրենց տան պատերը պատկերազարդելուց հետո անցավ հարևան տանը։ Յուրաքանչյուր ծաղի կուտերև երկար պատմություն ունի։ Այս աշխատանքները հեշտությամբ չեն ստեղծվում, երբեմն դրանք էսքիզավորվում են, ապա նկարվում, երբեմն էլ միանգամից, այսպես ասած, վրցնվում պատին։ Շուշանը ստեղծագործում է գեղեցկության սրահում, անգամ բժշկական կլինիկայում։ Միտք առաջացա, որ կարելի է ավելի ընդլայնել տարածքը, կոպիտ ասած, և փորձեցի նկարել նաև պատերին, ինչը անում ես սիրով և հաճույքով, կարծում եմ այդտեղ դժվարություններ չեն կարող լինել։ Դա ստիպում է մարդկանց ամեն անգամ սենյակ մտնելուց կամ տվյալ վայրը մտնելուց ստանալ դրական լիցքեր։ Շուշանիկի շնորհիվ ստեղ այս սենյակը դարել է բավականին սիրված սենյակ և անձնակազմի կողմից և ամենակարևոր փոքրիկ հաճախորդների։ Նրա ստեղծագործությունների զգալի մասն են կազմում նաև մուլտֆիլմային տարբեր հերոսները, դրանք ըստ նկարչուհու մեծ բարություն են փոխանցում շրջապատին։ Շուշանն իր ամենաբարդ, երկար մտածված, գծված ու գուրգուրված աշխատանքն է համարում վարդագույն սենյակի պատին դրոշմված հեքիաթային այս ծառն ու դրանից քիչ այն կողմ սենյակ մտնողին ողջունող փոքրիկ նապաստակը։ Սենյակի փոքրիկ բնակիչը շատ բուռն արձագանքեց այս գաղափարին, ամեն անգամ սենյակ մտնելուց նախ ողջունում է նապաստակին, հետո գնալուց, սենյակից դուրս գալուց անպայման հաջող է անում։ Տեղեկացանք, որ սենյակում գրաֆիկա անելով հնարավոր է շտկել դրա որոշ թերություններն ու ընդգծել տեսարանը, որը երևում է պատուհանից այն կողմ։ Պատկերազարդվում է սենյակի միայն մի պատը, ընդ որում մակերեսը պետք է լինի հարթ ու միագույն։ Այս նկարը տարբերվում էր նախ նրանով, որ չունեինք, հա, օրիգինալ նկարը, որից հնարավոր էր արտատպել պատի վրա, ուղղակի երևակայության արդյունք է։ Նկարը բարդ էր այնքանով, որ սենյակը անկյուն չունի, իսկ այդտեղ կար նաև անկյուն, պետք է նկարը ստանալ այնպես, որ փակի նաև անկյան գաղափարը, ինձ թվում է ստացվեց։ Երկար ժամանակ է անցել այն պահից, երբ Շուշանն առաջին անգամ վրցինը ձեռքը վերցրեց, նա նկարեց այս նկարը, այսօր այն արդեն անվանում ունի, անավարտ։ Այս նկարը հետաքրքիր մի պատմություն ունի, քանի որ բազմիցս փորձել եմ վերսկսել նկարի նկարելու պրոցեսը և անընդհատ փորձում եմ հասնել կատարելության, որը կարծում եմ այս պահի դրությամբ ամեն ինչ այնքան է զարգանում, նաև միտքը, որ հնարավոր չի կատարելության հասնել։ Այո, տաղանդավոր մարդն ամեն ինչում է տաղանդավոր, նրանք անավարտ աշխատանքներ շատ են սիրում։